Շնորհակալություն, հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ։ Շարժումը, որ շրջում է Երևանի փողոցներով, կոչվում է, իրենք անվանում են ստի դեմ, կեղծիքի դեմ, մանիպուլյացիայի դեմ, բայց երբ փոքրինչ ուշադիր ես հետևում այդ շարժմանը, հասկանում ես, որ այնտեղ հնչեցվող մտքերը ամբողջության սուտ են, կեղծիք, մանիպուլյացիա, ստորություն, և տարբեր որակումներ կարելի է իհարկե տալ, բայց այդ աբսուրդի մասին խոսելուս այստեղ գործընկերը ներկա է, ով նշեց, որ Արցախի կապիտուլյացիայի պայմանագիրը չեղարկվել է։ Արցախի կապիտուլյացիայի ստորագրումը ասում է, չեղարկվել է։ 100,000 մարդ լքեց Արցախը, մարդիկ ունեզրկվեցին, տնազրկվեցին։ Հազարավոր տարիներով այդ հողում ապրած մարդկանց կապիտուլացրեցին, հանեցին իրանց բնորանից հեղաշրջման արդյունքում։ Եկել ես ամբյոնից հայտարում են, որ կապիտուլացիոն պայմանագիրը չեղարկված է։ Այս հայտարություն անողները իրականության հետ որև է կապ չունեն, ես չեմ ուզում այլ բառամթերք օգտագործել, որև է կապ, որովհետև տրամաբանություն ունեցող մարդը չի կարող այդպիսի հայտարություն անել, բա որ չեղարկվել այդ 100,000 մարդը խի հետ չի գնացել, հիմա էլ այդ մարդկանց մանիպուլացնում, հանում եք փողոցները, խափում եք այդ մարդկանց, խափում եք այդ մարդկանց, հանում եք փողոցները, 21 թվականից սկսված, այս շարժման հետևում կանգնած են մարդիկ, ովքեր որ 18 թվականի մայիսի թավշա հեղափոխության հաջորդ օրը, հենց հաջորդ օրը պայքարել են Նիկոլ Փաշինյանի դեմ, քաղաքացիական պայմանագրի դեմ, մեր իշխանության դեմ, որևէ այլ դերակատար չկա այնտեղ։ Մի հատ ահասարսուր վերնագիր կարդացել էինք, որ Վազգեն Մանուկյանը կիրանցում էր։ Մի հատ էլ ահասարսուր վերնագիր կարդացինք մի քանի օր առաջ, Սրբազանը հանդիպել է Վազգեն Մանուկյանի հետ։ Հանդիպում եք, որ ինչ անեք, ինչի եք մեր քաղաքացիներին հուսահատեցնում ամենավատ ձևով։ Ախրանիկներից եք խոսում, պապլավոկի զուգարանում մարդուն սպանած, քաղաքական ուժի ներկայացուցիչները ախրանիկներով շրջելուց են խոսում։ Գործակալական ցանցերից եք խոսում, մի հատ ձեր կողքերը նայեք, նայեք թե ձեր գործընկերների և այլ երկրի ներկայացուցիչների հայտարությունները ինչ արագությամբ են իրար հաջողթում, նույնա բովանդակ հայտարությունները, ինչ արագությամբ են միմյանց փող լրացնում, զարգացնում, և տեսեք այդ հայտարությունների քանի տոկոսնա պետականության դեմ։ Տիկին Խամյան, ես չեմ կարծում, որ լինելով Հայաստան դաշինքի անդամ, Սորոսի հիմնադրամի մասին դուք ընդհանրապես բան կարող եք խոսել։ Տասնյակ փաստեր մենք կարող ենք ներկայացնել, հիմա չեմ ուզում անուններով խոսել, այստեղ արդեն հնչեց, դուք եք ֆինա, ձեր, չեմ ասում անձամբ դուք, ձեր քաղաքական ուժի ներկայացուցիչներն են ֆինանսավորվել Սորոսի հիմնադրամից, ձեր այդ փող կապակցված հեռուստաընկերություններն են ֆինանսավորվել Սորոսի հիմնադրամից։ Ես ուղիղ հայտարում եմ, այս շարժման հետևում կանգնած են այն մարդիկ, ովքեր որ 18 թվականի հեղափոխությունից հետո եղել են ընդդիմություն, եղել են ռևանշիստներ,
Եղել են կոռուպցիոներ, թալանչիներ, ընդ որում դուք բացառիկ ունակություն ունեիք, երբևէ ոչ մեկի մտքով չէր կարող անցնել, որ կարող է քաղաքական ուժ լինի, որը եկեղեցուն կհանի իր սեփական ժողովրդի դեմ, որը եկեղեցու ներկայացուցիչների հետևում թաքնվելով կստիպի, որ այդ եկեղեցու ներկայացուցիչները հայտարարություն անեն, որը ոչ մի անշանակ կընդունվի ժողովրդի կողմից։ Միայն դուք կարող եք այնպես անել, որ պատարագին մասնակցող քաղաքացուն դուրս հրավիրեն եկեղեցուց։ Միայն դուք կարող եք այնպես անել, որ որակումներ հնչեր եկեղեցականների մասին եւ հակառակը եկեղեցականները որակումներ տային սեփական հոտի ներկայացուցիչների մասին։ Դուք անհավատներով, միայն դուք կարող էիք դա անել, անհավատներով լծվել եք եկեղեցու պաշտպանությանը, այս ամեն ինչը սինա մտածածին եւ որևէ հիմնավորում չունի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն տանում եք բախտախնդրության հերթական անգամ։ Մենք դա ձեզ թույլ չենք տա, ժողովուրդը դա ձեզ թույլ չի տա։ Եվ գիտեք, էմոցիոնալ տեքստեր եք ասում անընդհատ։ Պարոն Դանելյանը գնաց, իմ կարծիքով նա այսօր պետք է մնար եւ լսեր ելույթները, մանավանդ որ տենց ամպա գորգոր ելույթ ունեցավ եւ ուղակի հեռացավ գնաց։ Հիմա այստեղ գործընկերները նշեցին, որ սուտ է հնչել եկեղեցու հետ կապված։ Հիմա ես հարց ունեմ. Ինչ եք ստում, ինչ եք ամենաբարձր մակարդակով ստում, ինչա ձեզ թվում է, որ մեր քաղաքացիները աչքեր չունեն, ականջներ չունեն, չեն տեսնում, ինչ տարածք է մնում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, ինչը չի մնում։ Բա որ տենց լավ ցիտում եք, խոշորացված համայնքի ղեկավարը մի քանի օր առաջ ինտերվյու էր տվել եւ պարզաբանել էր, որ տարածքների մասին էլ խոսե։ Բախի այդ մեջբերումները չեք անում, ձեռք չի տալի ձեզ։ Որովհետեւ ձեր նպատակը մանիպուլացիան է, կեղծիքը։ Եվ շատ ցավում եմ, որ այսօր մենք քաղաքական առումով դիսկուրս ենք ունենում եկեղեցական սպասավորների հետ։ Եվ սա բացառիկ բան է, որը դուք փորձում եք ամեն կեր վերածել անջերպետի հայ առաքելական եկեղեցու հետևորդների եւ որոշ եկեղեցական սպասավորների միջև։ Այսպիսի բան միայն կարող էր ալբանացին նախաձեռնել, ով իրեն ալբանացի է հորջորջել եւ Հայաստանի Հանրապետության հետ որևէ կապ չունի։ Եվ այսպիսի բան կարող էր անել միայն անհավատը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Արտեր ելույթով հանդես կգամ ես։